արդյոք 10-12 տարեկան երեխաներին պետք է սրական դաստիարակության դասեր տալ։ Ոչ, միանշանակ ոչ, դա համարում եմ այլասերության տարածում, քանի որ չի կարող այդ տարիքում ճիշտ ընկալվել ոչինչ, ես չեմ հասկանում ինչի համար են ես ամեն ինչ անում, միթե այդքան խիղճ չունեն, միթե այդքան հայրենասիրություն եւ ազգային արժեքներ չունեն, որ փորձում են հա ամենա այդ հիմքը, մեր դպրոցը, մշակույթը քանդեն, կատարյալ դեմ եմ եւ ես ասում եմ, ինչեւ ինքը հրաժարական չտա, անձամբ ես իմ 8 տարեկան աղջկան դպրոց չեմ ուղարկելու։ Դեմ եմ, միանշանակ դեմ եմ։ Իսկ ինչպես եք վերաբերվում դասաprocessի կազմակերպման վերաբերյալ նախարարության առաջարկած քայլերը, որ երեխաները պետք է 3-4 ժամ դասին ստեն դիմակներով, որ դասամիջոցները պետք է անցնեն դասարանում։ Իմ կարծիքով այնպիսի պայմաններ են մտածել, որ հնարավոր չլինի իրականացնել այդ ուսուցումը, դա համարում եմ դասաprocessի կատարյալ պրավալ, ու միտումը տեսնում եմ նորից հերավարի անցնելու, որը եւս կորցանարար եմ համարում։ Թող հերո մնան մեր դպրոցներից, Արայիկ Հարությունյանը պետք է հրաժարական տա։ Դուք ձեր երեխային ուղարկելու եք դպրոց ամսի 15-ին։ Ես իմ երեխային չեմ ուղարկելու դպրոց ամսի 15-ին։ Եվ եթե ինքը միջոցներ չձեռնարկի, ինքը հրաժարական չտա, կոչ եմ անելու բոլոր մայրերին դասադուլ անել եւ միաձայն ոչ մեկ իր բալիկին չուղարկի դպրոց։ Ես անձամբ ինքս եթե լինեմ առաջինը, նույնիսկ անելու եմ դա։ Իսկ ինչպես է գնահատում Արայիկ Հարությունյանը գործողությունը, ինչ ողքներ ունեք կոնկրետ իր անելիքներից։ Ես ոչ մի ավելի հեշտ է ոնց ասեմ, ոչ մի գոհունակության, ոչ մի կետ, ոչ մի տող չունեմ իրան հայտնելու։ Ոչ մի, բացառապես ոչ մի։ Ոչ մի աշխատանք չի տարվում, էլ չասեմ, որ քանդում են, ծրագիրա չգիտեմ, քանդում են։